90 լիտրանոց զավոդ ա ինքը, էս էլ վառած յուղ ա լցրած մեջը, կողքեքը, որ հանկարծ տակը չկպնի։ Կենես չարորակ կրծքագեղձի, քաղցկեղունի 5 միլիոնի դեղ պետք է առնենք։ Շաբաթական 4 օր հիվանդանոցներում ենք ելնում։ Մենք 20 թվականի 44 օրյա պատերազմից հետո տեղահանվել ենք Հադրութի շրջանի գյուղ Թաղասերից։ Արցախում էլ մեր, օրինակ, պատրաստած գինին, մեր քաշած արաղը վաճառում էինք։ Մենք խանութ ունեինք, խանութում երևի թե կլոր տարի մեր պատրաստածն էինք վաճառում։ Իմ այգու խնձորները մենակ Դեմիրճյան տեսակի խնձոր ա, ինքը շատ քաղցր խնձոր ա, դրա համար համ դրանից լավ արաղ եմ ստանում, համ բնական խնձորի հյութ, առանց մի գրամ ջրի, առանց մի գրամ պեսոկի։ Պատկերացրեք, վախտ ա լինում, որ վաճառում եմ, զանգում են, ասում ա, «Էս ինչքան պեսոկ եք տվել», ու ես ազնիվ խոսք, եթե մի կաթիլ ջուր կամ մի գրամ պեսոկ դրա մեջ ըլնում ա, ուղղակի ինքը շատ քաղցր ա, ինչ որ միտեղ էլ մարդիկ չեն հավատում, մտածում են, որ պեսոկ տված ա։ Էս փուլում, էս գործերը ինչքան էլ որ իմ համար դժվար ա, բայց սա ա մենակ, որ հիվանդանոցի հետ կարողանում եմ համատեղած ըլնեմ։